Ինչպես աշխարհին լսելի դարձնես քո ձայնը, երբ համաշխարհային գրքի և գրական մեջ շուկաներում քո ներկայությունն անհամեմատելի է գրականության և գրահրատարակչական ոլորտում հսկայածավալ ներդրումներ անող երկրների հետ։ Այդ իմաստով վերջին տարիներին Հայաստանում տեղի ունեցող զարգացումները անտարես հրատարակչության գլխավոր խմբագիր Արքմենիկ Նիկողոսյանին առիթ են տալիս խոսել պետական կառավարում գրականության զարգացում ուղակում վերակապես նոր փոխհարաբերությունների գրական դրամաշնորների շատ ավելի նպատակային դրամադրման մասին։ Մենք նախորդ տարիներին էլ միշտ ասել ենք, եթե պետությունը ինչ-որ դեր ունի մեր գրականության զարգացման գործում, ապա ոչ թե պետք է Հայաստանում ֆինանսներ հատկացնի գիրք տպագրեն, ֆինանսներ հատկացնի մարդիկ նստեն գիրք գրեն եւ այլ եւ այլն, դա լավ զարգացումների դեպքում հրատարակիչները կանեն եւ անում են։ Մեր պետության ֆունկցիան, նախարարության ֆունկցիան, կոնկրետ այդ դրամաշնորի ֆունկցիան, ահա այդ մեծ հատկացումների մեջ է, որպեսզի մեր գրականությունը ավելի բազմազան եւ շատ ներկայացվի եւ դա իր արդյունքները շատ կարճ ժամանակում կտա։ Գրականագետը փաստում է, ժամանակն է հրաժարվել անցյալի այն ավանդույթից, որ աշխարհին ներկայացվելու իրավունք ունեին մեր գրականության կամ ամենահնչեղ անուններն ու կայացած գրողները, կամ նրանք պետք է անցնեին ներքին յուրօրինակ գրաքննության մի բարդ ընթացք, մինչև կհասնեին օտարալեզու ընթերցողին։ Հիմա բարեբախտաբար խնդիրները դրվել են այլ հարթության մեջ՝ հրատարակչական հարաբերությունների, գրական հարաբերությունների, միջազգային կապերի ես հատույթի մեջ, եւ այստեղ արդեն բնական է, որ քայլում ես ոչ այնքան արժեքաբանական մեծ գրական չափանիշներով, այլ շուկայի օրենքներով։ Աշխարհը ուզում է կարդալ քո երկրում ստեղծված պար սովորական մարդկային, ասենք, պատմություններ, ինչպես ես դու ապրում, ինչ խնդիրներ կան քո երկրում։ Այսօրվա աշխարհաքաղաքական զարգացումների պայմաններում գրականության լեզուն երբեմն կարող է նաև քաղաքական հնչեղություն ստանալ և վերածվել դիվանագիտական հզոր գործիքի։ Այդ իմաստով Արքմենիկ Նիկողոսյանը հատկապես հատկանշական է համարում Թուրքիայի փորձը, որն իր ամբողջ ստեղծագործական, ֆինանսական և անգամ քաղաքական ներուժն օգտագործեց Օրհան Փամուկի միջազգային քարոշչության համար։ Թուրքիան ինչ արեց ըստ էության, ամբողջ լծակները և քարոշչական և պետական և քաղաքական ինչու՞ չէ օգտագործեց, որպեսզի Օրհան Փամուկը ստանա Նոբելյան մրցանակ, հա, ես դրա նշանակ քաղաքական հետապնդումների այդ ֆոնի մեջ նպատակ եմ տեսնում հատուկ։ Հետո Օրհան Փամուկը դարձավ այն լոկոմոտիվ, որովհետևից քաշ տվեց ամբողջ աշխարհով Թուրքիայի գրականությունը թուրքական, որ հայերիս ասնես, կասես դե թուրքերը ով են, որ միապել գրականություն չի ունենան, բայց Փամուկի շնորհիվ դա տարածվեց եւ դրան զուգահեռ Թուրքիայում ստեղծվեց հատուկ գրական ֆոնդ, որը ֆինանսավորում է թուրք հեղինակների գրքերի թարգմանությունն ու հրատարակումը ամբողջ աշխարհում։ Այսօր Հայաստանում ծնվող գրականության մեջ քիչ են այն անունները, որ կարող են այդ նույն գրական լոկոմոտիվի դերն ունենալ և աշխարհում պահանջված դարձնել մեր ազգային գրականությունը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։